Բարև ձեզ։ Գրադարանում այսօր զրուցում ենք լրագրողներ հանուն մարդու իրավունքների հասարակական կազմակերպության նախագահ Ժաննա Ալեքսանյանի հետ։ Ողջույն, Ժաննա։ Բարև ձեզ։ Հունվարից սկսած հասարակության անդամ քննարկում է բանակում սպանությունների, ինքնասպանությունների դեպքերի թվի աճը։ Մենք լրագրողներս ինչ դեր ունենք այդ թեմային օգտակար լինելու համար։ Ցավոք սրտի պետք է նշեմ, որ բանակում այդ մահվան դեպքերի հետ կապված մամուլը պրոֆեսիոնալ չի լուսաբանում եւ հետ նաեւ հետեւողականություն չունի։ Իհարկե, մենք առաջին հերթին պետք է նշենք պաշտպանության նախարարության մեղքը այստեղ նաեւ, որովհետեւ որպես փակ կառույց նկատի ունի։ Այո, որպես փակ կառույցի, որը պարտավոր է ինֆորմացիա տրամադրել, տեղեկատվություն տրամադրել մամուլին, որպեսի մամուլը չշեղվի, այսինքն ենթադրություններ չանի եւ տարբեր տեղերից ինֆորմացիա չստանա եւ չսխալվի։ Հասկանում եք, իսկ այսինքն մենք ունենք ինֆորմացիայի բաց եւ այդ ինֆորմացիայի բացը բերում է նրան, որ ոչ միշտ ենք ամբողջական ինֆորմացիա իմանում։ Այո, այո, գիտեք ոնց է, տարիներ շարունակ, վերջին երևի, վերջին չի ասեմ, այս երկու տարին չի ասեմ, նախորդ պաշտպանության նախարարությունը սկսեց աշխատել շատ լավ եւ հաղորդագրություններ է տալիս էր ամբողջական, վերջապես տալիս էր հաղորդագրությունը սկզբունքային հարցը, ինչ, որտեղ, երբ, այսինքն փաստով, այո, փաստացի ասում էր, որ դեպքը որտեղ է, չէ, ժամանակին նրանք տալիս էին, բայց հիմա աղավաղվել է եւ մենք տեսնում ենք, որ օրինակ թերթերից մեկը, եւ շատ հաճախ այդ նույն թերթը, չգիտեմ, պատշաճ է անունը տամ, թե չէ, այդ թերթը պարտադիր, հա, գրում է, որ զորամասնակում ինքնասպանության դեպք է գրանցվել մեր տեղեկություններով, հասկանում եք, տարածում են, որից հետո նոր պաշտպանության նախարարությունը հանդես է գալիս, բայց էլի ոչ ամբողջական, շատ հաճախ են աղավաղում, ասենք ես տեսնում եմ այդ ինֆորմացիան, ես միանգամից մենք զանգում ենք քնչական կոմիտե պաշտպանության նախարարություն, որպեսի չտեք նոր հրապարակ։ Այո, այո, միայն ստուգված փաստեր, որովհետև դա շատ պատասխանատու է պաշտպանության նախարարության, անպայման երբեք չեն գրում մեր ունեցած տեղեկություններով, որովհետև շատ կարևոր է պաշտոնական հաղորդագրությունը։ Այն դեպքը, որ դուք ասեք, իրականում ճիշտ է դիտել, թե չէ կամ։ Այո, դա ես ասեմ պաշտպանության նախարարության մանիպուլյացիան է, որ ընտանիքի նախապատրաստում են, շատ հաճախ անուննել են գրում զինվորի եւ ընտանիքը տեղեկանում է, ես շատ հաճախ եմ ընտանիքներից լսել, որ ասենք տեսնում են վազող տողով հանկարծ իրանց որդու անունը, կամ ասենք տեսնում են ինքնասպանություն, իբր նախապատրաստում են, ես չեմ ասի, որ սա մշտական բնույթ է գրում, բայց մենք վերջերս բախվել ենք հենց սրա հետ եւ բավականին թեժ վեճ եղավ մեր քնչական կոմիտեի, մենք ուրեմն պաշտպանության այդ Արծրուն Հովանեսյանը հաստատեց մեր տեղեկությունները եւ զանգում ենք քնչական կոմիտե, ինքը չգիտի, որ մահվան դեպքը գրանցվել, դուք պատկերացնու՞մ եք, սա ինչ արտառոց իրավիճակները, այսպես էլ է լինում եւ հարկ կա, որ պաշտպանության նախարարությունը վերանայի եւ աշխատի այնպես, ինչպես աշխատում էր, ես ասեմ, այդ վերջին տարիներին մենք դժգոհություն չենք հայտնում, այսինքն մեխանիզմը սա է, ոնց որ ասած ինֆորմացիան տալիս են, որ հրապարակվի, հետո նոր հաստատում են, այդպիսի այդպիսի փորձ ունեն իրենք, որը կիրառում են, չգիտեմ փորձ ասեմ դրան թե ինչ, բայց ամեն դեպքում դա վատ փորձ է, պաշտպանության նախարարությունը փակամակարպ է եւ պարտավոր են իրենք տալ հանրությանը այն տեղեկությունը, ասենք հատկապես մահվան դեպքերը պարտավոր են անպայման տալ ճշգրիտ, որպեսզի այդ ենթադրությունների եւ հաճախ լինում է, տեսնում ես, ինչ որ ենթադրություններ են գրում, եթե պակաս է ինֆորմացիան, հա, ասենք ուզում ես հասկանալ, թե որտեղ է իրականությունը, մենք կոնկրետ մեր կազմակերպությունը կառուցում է պաշտպանության նախարարության տված տեղեկատվության վրա, այսինքն դրանից հետո ենք մենք գտնում ընտանիքին, կապվում կամ իրենց լրատվական բաժնի հետ, կամ այցելում ընտանիքին եւ այլն, այսինքն դա այդ տեղեկատվությունը մեզ համար առաջնային է։ Շատ նուրբ հարց է, որովհետեւ դժվար է գտնել ընտանիք, որը բանակի հետ կապ չունենա։ Այո։ Եվ այդ ինֆորմացիան երևի շատ կարևոր է լրագրողների համար, որ ճշտեն նոր տան, այսինքն այդ մասին ուզում անպայման խոսենք։ Այո, շատ կարևոր է եւ
գիտեք ինչ, դա վերաբերմունք է, նույնիսկ մահվան դեպքերի ժամանակ դու տեսնում ես այդ մանիպուլյացիաները մամուլում, կարևորը փորձեն ինչ-որ սենսացիա առաջացնել։ Ես միշտ մտածում եմ, որ պետք է հատուկ փակ համակարգերի համար, և հիմա էլ եմ դեռ շարունակում մտածել, լրագրողներին պատրաստել, և շատ մեծ թվով լրագրողների, և նա պետք է այդ վերաբերմունք ունենան այդ մահացածի նկատմամբ, ընտանիքի նկատմամբ, մի բառ սխալ գրելը դա ցավ է պատճառում այդ ընտանիքին։ Մենք այցելել էինք Սպիտակի շրջանի գյուղերից մեկը, և հայրը պատմեց, որ տանը մենակ էր, նստած սերտացույց էր նայում, և վազով տողով տեսավ, որ իր տղան է մահացել։ Եվ գիտակցությունը կորցրեց ու ընկել էր միացրած, ուրեմն այդ սալիկի վրա էլեկտրական, և այրվածքներ էր ստացել։ Այդ հարցերը բարձրացնում ենք ընդհանրապես, ինչպես տեղեկացնել ընտանիքին այդ մահվան մասին, դա պատշաճորեն պետք է անի պաշտպանության նախարարությունը, և այս ամենը կապված է հենց այդ տեղեկատվության հետ, որ պատշաճ ներկայացվի, և մամուլը այդ հարգանքը, այդ վերաբերմունքը, և սա շատ կարևոր հանգամանք է։ Բանակը Հայաստանում ամենակայացած կարոցներից է համարվում, և շատ կարևոր դեր ունի։ Լրագրողները ինչ որ իմաստով ինքնագրաքննվում են բանակի մասին խնդիրների լուսաբանում։ Այո, դա չունեն այդ համարձակությունը, և ավելի շատ լսում են, մինչև հիմա լսում են ինչ կասի պնեն, և դա էլ կհրապարակեն, ասենք չեն առաջնորդվի ավելի պարզեցված, ասենք մանրամասն, ավելի ստույգ տեղեկությամբ, որովհետև չգիտեն, և գերադասում են, լսել են կողմին, որը ապահով է։ Քննադատությունը ավելի մեղմ էլ, և այլ նման բաներ նկատում։ Այո, իհարկե, դա ակնհայտ է, մինչև հիմա այդ քննադատությունը չկա, նույնիսկ իրավապաշտպանների շրջանում, երբ որ մենք հավաքվել էինք այս վերջերս, և բուռն քննարկումներ էր Facebook-ում, մի 10 մարդ էր եկել, նույնիսկ հասարակական կազմակերպությունները դեպի գերադասում են փորձանքի չառից հեռու։ Լրագրող ինչ պետք է անի, որ օգնի, որ ամեն ինչ ավելի թափանցիկ լինի, և ամեն ինչ ավելի… Լրագրողը և լրագրողները իրենց ճիշտ վարքագծով պետք է պարտադրեն պաշտպանության նախարարությանը աշխատել հաշվետու և թափանցիկ, յուրաքանչյուր ընտանիք զավակ ունի բանակ ճանապարհելու, և հանրությունը հնարավորինս շատ ինֆորմացիա, տեղեկություն պետք է ունենա, հատկապես այս մահվան դեպքերի մասին, որ պարզաբանվեն, վերհանվեն և վերացվեն ի վերջո։ Շնորհակալություն ձեզ։ Սիրով խնդրեմ։